Հազանիս ինչ ընթացք է ունենալու շարժումը, հա, սեպտեմբերին ինչ գործողություններ սպասեմ։ Նայեք, անընդհատ մի հարցրեք, դա խնդրում եմ։ Այն ինչ որ տեղի է ունենալու, դուք մասնակից եք լինելու։ Անհնազանդության ակցիաներ են լինելու։ Ինչ որ պետք է լինելու, պետք է լինի, որովհետև մենք ոչ ժամանակ ունենք կորցնելու եւ ոչ էլ մեզ այդ հնարավորությունը տրված է որպես ազգ շարունակելու նույն ընթացքը մեր կյանքի։ Մենք պետք է փոխենք այս ընթացքը, եւ այս ընթացքը ոչ միայն ներկայինը կապված, այլ ամբողջ պատմությունը բեկելու մասին։ Մենք շատ լավ ենք հասկանում թե ծանրությունը, թե դժվարությունը, թե բարդությունը, բայց ինչպես եռաբլուրում մեր տղաներն են, մենք իրենց հետ նույնանալու պատմություն ունենք, եւ դրա համար եմ ասում, թե զարգացող այս ամբողջ գործընթացները եւ թե այլ հնարավորություն չունենալու տարբերակներ մեզ մղելու են մեր այս ընթացքը բեկելու, կասեցնելու, բեկելու եւ նաեւ ողջ պատմության ընթացքը, որովհետեւ շատ բան կախված այսօրվանից։ Նժարին ընդհանրապես մեր ոչ միայն գոյությունն է դրված, այլ պարզ մարդկային օրը մեր պատիվն է դրված, պատասխանատվությունը այս մեծ նահատակների առջև։